Մամուլը առհասարակ ոչ միայն մարդոց լուսավորելու միջոց է, այլև առաջնորդող, կաղապարներ մատուցող, ձևավորող, աշխարհայացք և հասարակական գարծին ձևավորող։ Հայ մամուլը սելով նախ անհրաժեշտ է զադորոշել սփյուռքյան և հայրենական մամուլը։ Անոնք մտահոգություններով, փոխանցագությամբ և առաջնայնություններով ընդհանրապես կգտնվի տարբեր հարթություններու վրա։ Յուրաքանչյուրը ունի սեփական աշխատանքի դաշտը, միջավայրը, դժվարությունները և լուծումի եղանակները։ Մեկնելով տնտեսական մարդուժի քաղաքական պատճառներով հայ մամուլը այսօրվա ծնությամբ որքանով կգտնվի իր ազգային առաքելության վրա։ Բացառությունները հարկերով անթերթ, ցավով իդենտունիկ որ հատկապես սփյուռքահայ մամուլը շատ բան գործունեացած է հայ հասարակություն առաջնորդելու ավանդական թերագադարութերեն։ Մյուս կողմէ նույնքան եւ անկդանելի սկսած են դառնալ լրատվական բարգեշտության եւ պատասխանատվության գիտակցությամբ լրագրողները խմբակիրները։ Մամուլը բարդավոր է առավելագույն չափով առարգայական փաստերով ներկայացնելու իր արտահայտությունները, չշփոթեցնելու հասարակության միտքը։ Համացանցը այն պատճառները մեկն է, որ շատ գդրուկ փոխեց հայ մամուլի թերը եւ անոր փոխանցագությունը։ Դժբախտաբար միայն այս մեկը չէ հայ մամուլի դեպադվության պատճառը։ Եթե մամուլը անցյալին ուներ հայ ինքնության վերականգնումի առաքելություն, եթե հայ կյանքի հայելին էր նախապես ան, այսօր սփյուռքահայ մամուլը իր փոխանցագության մեծամասնությունը կհատկացնի միայն լրատվությամբ։ Հայ ընթերցողներու թիվը սկսած է նվազել, իսկ ընթերցողներու մեծ մասը հայերենի փոխարեն կնախընտրե օտար լեզվով կարդալ որևէ լուր։ Հայ խմբակիրը, լրագրողը միայն սփյուռքի նախարարության խորհրդաժողովներու ընթացքին պիտի չարտահայտե մամուլի մասին իր դակնաբը, այլ ամենօրյա ահազանգ պիտի հնչեցնե եւ պայքար պետք է մղի հայ մամուլի նահանջին դեմ։ Եթե անհրաժեշտ է ինքնակնատալություն, այո, որ գրեթե գոյություն չունի հայ մամուլի էջերու մեջ։ Հայ մամուլը սփյուռքի մեջ կերպով մշեղած է իր ուրույն թերեն, դառնալով քարոզչական մեքենա եւ այս մեկն ալ Երանի թե ըլլար միան ասկային։ Մխիթարական չէ նաև սփյուռքահայ մամուլը, ինչպես ինքը սփյուռքը։ Իսկ դպակիր մամուլը ընթերցողներու տեսանկյունեն իր ցիրկը սկսած է զիջիլ էլեկտրոնային մամուլին։ Ժամանակերից պահանջներուն կոացում տալու եւ ընդառաջելու բادرվագով լրատվական ցանցերու աշակավան գոյություն ունի այսօր, որ զուրկ է ազգային առաքելության գիտակցութենեն։ Ուր է հայ մամուլի ավական, երբ միջազգային հանրազանոթ օրաթերթեր էլեկտրոնային տարբերակը գնահատեն դպակիրեն։ Երբևիցե լրջությամբ քննարկած ենք այս մարտահրավերը, թե ինչպես միշտ լքած ենք ժամանակի գամայականությամբ։ Քարով հայրենական մամուլին ան աչքի գինա հասարակական դրամատրություններու հանդեպ աշխուժ եւ աչալուրջ վերաբերմունքով, սակայն այստեղ շատ հաջող գրչարաշահվին ազատության եւ դարապևեր գործիքներու արտահայտման գարելությունները։ Լրագրողեն գագնգալվի ճշմարտությունը հասցնել հասարակության, բայց որքանով արդյոք առարգայական են ոմանց մոտեցումները, վերլուծումները եւ մեկնաբանությունները հայրենիքի մեր առօրյա զարգացումներու շուրջ։ Այստեղ ալ ստեղծված է տարբեր բնույթի խառնարանը, բայց մինչև երբ եւ թե ուր պիտի շարունակվի հայ մամուլի ինքնահոսը, այս վիճակով ինչպիսի մամուլ պիտի ունենանք, պատկերացրեք առնվազն 20 տարի հետո։ Մամուլի ազատություն արտահայտությունը ոմանց համար դարձած է չարաշահումի միջոց։ Շատ հաճախ գործիքի եւ տեսակետի ազատության համար պայքարողներ չեն գիտեր իրենց պահանջած իրավունքի սահմանները։ Հայաստանի բարակային դաշկանտումներու մասին կխոսի։ Կուզեմ ցերազնի ուշադրության անցնել հետեւյալը։ Իբրև ազատ մամուլ, հայրենական մամուլը կգտնվի ճիշտ ճանապարհի վրա։ Ժողովրդավարության ցուցանիշով Հայաստանը այսօր շատ ավելի բարձր է, քան հետխորհրդային ժամանակաշրջանի բազմաթիվ պետություններ, եվրոպական եւ այլ ցամաքամասերու շատ պետություններ։ Բայց տակնապ կապի հայ մամուլը։ Հայրենի եւ սփյուռքահայ մամուլը այսօր որքանով հանցնարու կմնա հայկական պետականության ազգային անվտանգության հայեցակարգերուն, Արցախի հիմնարարցի խաղաղ եւ արդարացի կարգավորման, Արցախի պետականության միջազգային ճանաչման հանձնարարության աշխատանքներում կամ հայոց ցեղասպանությունը իբրև միջազգային նորակույն բախության մեծակույն ոճի ջանցնելու եւ հետավընթերու աշխատանքներում մեջ։ Եթե սփյուռքահայ մամուլի առաջնայնությունը կոյաբայքարն է կամ հայաբահբանությունը, արդյոք մեր խմբակիրները երբևիցե մտահոգված են,
արևմտահայերենի ճակատագիրով։ Սպիրկայի մամուլի մեջ ամենօրյա դարձած է ու գվխտան լեզվական, քերականական ու ակրական սխալները։ Այո, կան դատնաբողներ եւ խիստ դատնաբողներ, բայց ով է լսող այդպիսիներում, որոնց թիվն դժբախտաբար սկսած է նվազել։ Մեր խմբակիրները արկերով ոմանց բծախնդրությունը մեծամասնությամբ թերթ հրադարագելու սյունուն լույս կնցայեն մամուլը։ Գդուժե արևմտահայերենը, գդուժե մեր լեզուն, գդուժե ընթերցողը, բայց որում հոգն է այս ասկային ողբերգությունը։ Ինչ միջոցներու գտիմենք քուրքուրալու արևմտահայերենը, գրեթե ոչ մեկ։ Իսկ հայերենի մամուլը իր առջև դրած է տարբեր տեսատաշ, ներքաղաքական, տնտեսական, հասարակական հարցեր, որոնք արդար են եւ իրավացի։ Ինչպես ասենք, անջրպետներ կան հայերենի եւ սպիրկահայ մամուլի առաջնահերություններու միջև։ Այս բոլորի մեջ սակայն պետք չէ մոռանալ, որ սիրողական մամուլի օրերուն փոխարինած է արհեստավարժ մամուլը։ Ասկային թիմակիցով, բայց անպայման արհեստավարժ մամուլ։ Արդյոք պատրաստ եք այս մարտահրավերին։ Ուր այս բոլորի մեջ հայ մամուլի թիմակիցը բաղող ընդանուր հայտարարը։ Քալով գործակցության, փոխգործակցությունը բավական համեստ է հայերենի եւ սպիրկահայ մամուլի միջև։ Այս հարցը չի վերաբերիր լրատվական մարզին։ Հարցը չի վերաբերիր ասկային աղետի մարիտով միասնական ցուցաբերված կեցվածներուն։ Իրականության մեջ յուրաքանչյուրը գորոն է իր ճանապարհը։ Երբ հայերենի փոխարեն օդար լեզվով լրատվություն գերտա հայ անհատի ընդրությունը, այստեղ գծակի ավելի մտահոգիչ երևույթն է։ Ուշ չէ այն օրը, երբ Reuters-ը կամ CNN-ը իր ցանցերով թափանցե հայրենական մամուլի մեջ եւ ինքը ստանցնե լրատվության գլխավոր առյուծի բաժինը։ Դժբախտաբար զանազան պատճառներով, հասկանալի եւ ոչ հասկանալի, չունեցանք այնպիսի ժամանակակից խոսք հայրենական մամուլի մասին է, հայրենական ժամանակակից հերադեսլի եւ լրատվական, այսպես pedagogan քաղաքականություն, որ հակագշի դատ արնի այս բոլորը։ Հայ մամուլը այսօր Սիրելի բարեկամներ, այսօր ավելի քան երբեք կգտնվի իր ինքնությունը որոնելու աշխատանքներու մեջ։ Առաջին հերթին ինքնասրբակության հրամայականին առջև կգտնվի հայ մամուլը։ Առաքելության եւ համասկային հայեցակարգի ճշտումի հստակացումի անհրաժեշտություն ունի, որում պիտի հաջորդե հայեցակարգը ճշտելի է, սպիրկի եւ հայրենի մամուլի եւ լսարվական աղբյուրներու միջև սերտ համագործակցությունը ավելի որակյալ եւ արագ լրատվություն հասցնելու ընթերցողին։ Ընդունել էլեկտրոնային լրատվության իրողությունը եւ մեր գայքերը դարձնել ավելի մրցունակ։ Իհարկե այս մեկը կբանջի արհեստավարժ մոդեցում, ինչպես ասին, անհրաժեշտ է նաեւ ճիշտ անձը, ճիշտ պաշտոնի վրա տնելու հարցը, հատկապես սպիրկյան մամուլի եւ լրատվական աղբյուրներու բարակային խոսքը, որովհետեւ առնվազն չի նանչի մեր արևմտահայերեն լեզուն։ Շնորհակալություն։